Wochschön. Hast du sie das jetzt na? Jetzt sind's gesan hinga. Es geht ek wurde rink. Es nur ki sang was neide, wo? Arachi jegrot. Menkel ekelenk. Es ist Dracht. Was mein Dracht? Alle Dracht. Restaurant Dracht denke ich. Wo Eister denke ich. Բուսաբանական այգի, ստես ենց վարձով հեծանիրներ են տալի, վերցնում ես, ջուրը ես արմաշանի, գնացինք, ստեղել սենց կեվ ուրախությունը, Ես էլ ջերմոցն աստեղ, կգնանք երևի, այս պագը արդեն ուշը, յոթան ստասնինգը, բայց նենց անհավատալի հովը, ոնց որ Երևանում չլնենք, չէի սպասում, որ բուսաբանականում սենց ով կրնի։ Ուրեմն Հայաստանի ուսանողական ջոկատն ես, եկել են ես շենքում ապրում են, եկել են Հունաստանից, Իսպանյայից, Ֆրանսիայից ուսանողներ, ու ես բուսաբանական այգի տարածքը խնամում են, մաքրում են, ստեղել ապրում են, սենց ուրախ։ Այսօր պարզվեց իմիջալուց վերջի օրնը, են այրված տարակներն են մաքրել լրիվ, ու բուսաբանականի տարածքը։ Հա, հեսա կխաղակ երեխության։ Ոշմ սենց պատմությունը։ Հետակիր է բայց։ Այս թվա ինչ-որ տխուր վիճակա կիսա, ապակիներ են կոտրած։ Ես եմ ոտենում։ Ամնեն դեպս պատին սեզ բանա գրեց։ Ստեղել սենց բանա գրեց։ Չգիտեմ, երևի դժվար այս պայմաններում են գրածները իրականացնելը։ Այս տպավորությունը ոնցեր են Մաուգլիի մեջ են քաղաքում ըլնենք։ Հելը մեջ են այնք։ Բայց ինչ-որ գործ ոնցոր անում են խնամք զգացվումը։ Ընդեղ էլ նայեք են ծարավախվյուրի շենքեր նայրևում։ Ստեղ էլ իստումա գիտեք ոնցոր։ Կիսա սուրդ մարդիկ, ամիսը մի 30-40 հազար դրամով, ամեն որ գալիս են ինչ-որ մի բան ասպզում են։ Ի տարբերություն է ներեկվա պարավոնը որ կար։ Ես էլ կաբինետը։
Ամենահետաքրքիրը որ 100%-ով պարզա, որ մի օր էլ բուսաբանականի հերթը կգա ու կբարելավի։ 8:15-ը պակաս, գնացինք։ Լավ է լինում։ Դրախտը մի կտոր երևում, հալու տենանք կարանք տենանք, տենում եք ինչ էր կարանք։ Իննաստասը, Իսահակյանի վրա ենք, են մետրոն ա, են որ են տրուբ են մի փոքր երևում ա։ Ես էլ դեպի կինոնայրի։ Ասկ կարմի կա։ Ես այգինա սրճարաններով։ Ասկ։ Ոշի բան ապենքի։ Ես Խաչմերուկնա, Տերյան Իսահակյան։ Ասկ։ Ասկ։ Ես էլ Մոսկովյանի հետ Խաչմերուկը։ Ես էլ եկա Պապլավոկ։ Ես որ նայեք ջուրը փոխում են ստեղ։ 9:15-ը։ Լավ մնաք, ստեսնձ ուսում։